Վանաձորի Սարիթաղ թաղամասի Սողանքավտան գոտում կրկին սողանք է տեղի ունեցել Վանաձորը դարպաս համայնքին կապող ճանապարհի վրա։ Թաղամասը գտնվում է Սողանքավտան գոտում, այն քաղաքի ծայրամասի բարձրադիր գոտում է, որի հատկապես երկրորդ փողոցի տները գտնվում են ուղիղ ձորի բռնկին։ Սարիթաղը կոյուղատար համակարգ ունի, և կոյուղու ջրերը հոսում են դեպի ձորը, ներծծվում հողի մեջ։ Տարածքով անցնող ջրի խողովակներն էլ վթարված են, ինչն էլ իր հերթին ծայրահեղ վտանգավոր իրավիճակ է ստեղծում։ Նույն տարածքում պարբերաբար տեղի ունեցող փոքր ծավալի սողանքները հող ու քարակտորներ են լցնում Վանաձորը դարպաս համայնքին կապող ճանապարհ։ Գրանցվել է նաև մահվան դեպք։ Ջիլավյանների ընտանիքը ապրում է Սարիթաղի ամենավտանգավոր գոտում։ Ամեն Աստծո օր բազմանդամ ընտանիքն ու թաղամասի մյուս բնակիչները քնում և արթնանում են սարսափով, որ մի օր կարող են հայտնվել հողազանգվածի տակ։ Վթարային գոտի է։ Անձրևաջրերը գալիս են փլվում, կոյուղ են գցել, դա վնաս տալիս է։ Հազար ու մի բան է։ Այս թաղամասը շատ լուրջ վտանգի առաջ է կանգնած։ Վաղը մի օր կարող այս ամբողջ թաղամասը նստի, քանի որ այստեղ արդեն փաստա, որ այդ վիճակը ստեղծվել է։ Հնարավոր է, որ թաղամասը նստի և բնակիչները մնան այդ հողի հողածածկույթի տակ, և տները և մարդիկ մնան հողածածկույթի, կխնդրեինք պետության օժանդակությունը այս թաղամասին։ Հաշվի առնելով իրավիճակի վտանգավորությունը, դարպասի համայնքապետ Սամվել Ավետյանը դիմել է մարզային իշխանություններին, արտակարգ իրավիճակների նախարարության, փրկարար ծառայության, Լոռու մարզային վարչությանը։ Դիմել ենք մարզպետին, մարզպետը դիմել է կառավարություն, կառավարությունից եկել են, նախաշեմները կազմեցին, անցյալ տարվա գրություն եկավ, տնտեսության ճգնաժամի պատճառով հետաձգվում այն ճանապարհների վերանորոգումը և պատրաստումը։ Տրկին գրություն եմ ուղարկել, դրանից ես առավել ոչ մի չեմ կարող անել։ Սողանքի վայր են մեկնել նաև փրկարար ծառայության Լոռու մարզի վարչության աշխատակիցները իրավիճակին տեղում ծանոթանալու նպատակով։ Սողանքի հիմնական նպաստող պայմաններից մեկը ջրի ներթափանցումն է հողի շերտերի մեջ, նաև բնակիչների կոյուղաջրերն են, անարգել թափվում այդ տարածքը, այդ իսկ պատճառով մենք ակնադիտական ուսումնասիրություն կատարեցինք և տեսանք, որ կա վտանգ։ Մարզպետի կողմից ստեղծվել է հանձնաժողը, որը կուսումնասիրի և կտա իր գնահատականը տվյալ վիճակից դուրս գալու համար։ Ի դեպ նշենք, որ դարպաս համայնքը Վանաձորին միանում է երկու ճանապարհներով, որոնցից մեկին սպառնում է սողանքը, մյուսն էլ անցնում է կամրջի վրայով, որը խիստ վթարային է և ոչ պակաս վտանգավոր։ Մեքենաների երթևեկության պահին ճանապարհը երերում է։ Հերմինե Զարմանյան, Արտակ Բրության, Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերություն, Լուրեր։